Մի շատ հրաշալի օր, ինչպես որ կարգն է, մենք գնացինք մեր աշխատավայր, Գետիկի օֆիս։ Մտնելով ներս, նկատելով օֆիսի եռուզեռը, հասկացանք, որ մեծ վերանորոգում է մեզ սպասվում։ Ընկեր Կառլենի հետ խորհրդակցելուց հետո մենք որոշեցինք, որ պետք է գնանք Գյումրիի ամենամեծ տեսականի ունեցող շինանյութի խանութ։ Պահը բաց չթողնելով մեքենայի մեջ որոշում էինք, թե ինչպիսին պետք է լինի մեր օֆիսի նոր տեսքը։ Հասանք տեղ, բարևեցինք իրար, մի հատ էլ բարևեցինք, մի հատ էլ ու մտանք Պանդա Մաստեր։ Ոյ, կներեք, սա չէր դուռը։ Կրկին ևս մեկ անգամ էլի լավ բարևեցինք իրար։ Ջրի ծորակների լայն տեսականին բացահայտեցինք, սալիկների տեսականին, սա անցանք։ Ծանոթացանք ինչ-որ ապահով ու անծանոթ գործիքների հետ։ Վարսավիրական անհաջող փորձերից հետո ընկեր Կառլենը ասեց. Երեխեք, կռնակ կարեք, вообще-то մեզի ներգեր են պետք։ Վերջապես կենտրոնանալով և գնելով այն, ինչ պետք է, ճիշտ է, մի քիչ անհաջող, բայց տեղափոխեցինք մեր գնումները մեքենա, բարևեցինք իրար, էլի բարևեցինք և գնացինք վերանորոգումը անելու։